Դիմելու կարիք չկա։ Պաշտպանության նախարարության լրատվական ծառայությունը պաշտոնական էջ եւ բոլոր հաղորդակցման միջոցներով ինքը, եթե նման դեպքեր արձանագրվում են, անպայման իրազեկում է։ Ինտենսիվությունը պահպանվում է, պարոն Սարգսյան։ Եթե պահպանված լիներ, ապա կլիներ հաղորդագրություն։ Եթե չկա հաղորդագրություն, նշանակում է, որ նման բան չկա։ Եղել է դեպքեր, երբ որ մի փոքր մենք էլ ենք միասին խոսել, որ փոքր օպերատիվության խնդիր է եղել, որը վերջին ժամանակաշրջանում վստահաբար ասում եմ, որ նման խնդիր այլևս չունենք։ Պարոն Սարգսյան, մի հատ տեխնիկական հարց։ Մայիսի 9-ի շքերթին պաշտպանություն, մեր պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, մի հատ ճշտող հարց։ Մայիսի 9-ի շքերթին հայկական զորախումբ մեկնելու է Մոսկվա, որտեղ Ադրբեջանը կարծես հաստատել է, պարոն Սարգսյան։ Կա այդպիսի տեղեկատվություն։ Տեսում եմ,